Երեկվա միջադեպը մետրոյում այդ կնոջ վրա իր հարձակումը, սա խոսում է մի բան, որ ինքը իր դաստիարակությամբ նաև չունի հայկական դաստիարակության կոդը։ Ես չեմ պատկերացնում ոնց է կարելի մի կնոջ երեխայի հետ, փոքր երեխայի հետ խոսալ այդ տոնով։ Ինձ համար սա բան էր, ասենց ապշելու մի երևույթ էր եւ դա դրսևորվեց երկրի առաջի դեմքի կողմից։ Այս մարդ հայության հետ կապ չունի։ Հայերեն լավ է խոսում, բայց հայկական կոդի հետ կապ չունեցող մարդ է։ Չի հասկանում ինչ է մայրը փոքր երեխայի հետ եւ չի կարողանում զսպել իր բնավորությամբ այդ խայտառակ ինչ որ կողմերը։ Սա պրոբլեմ է։ Օրինակ դուք ոնց եք սա ընկալել։ Սա նախ ուզում ենք մեր ամբողջական սատարումը հայտնել Արմինե Մոսյանին, ում հայրը նաև առաջին պատերազմում զոհվել է։ Ես էի պարգևատրել իրեն։ Դուք եք պարգևատրել։